Ողջույն սիրելիներս, ինչպե՞ս եք։ Հուսով եմ, որ լավ եք ու ցանկանում եմ, որ միշտ լավ լինեք։ Այսօր Մանանիկը գալու է իմ եղունգները գեղեցկացնի եւ իհարկե միգուցե Նելին էլ կմիանա մեզ, եթե իհարկե զբաղված չլինի։ Դրա իսկ պատճառով որոշեցի ձուկ պատրաստել, որովհետեւ գիտեմ, որ Նելին շատ է սիրում ձուկ, եւ իհարկե համ դուք միանաք մեզ, համ էլ մենք միանանք ձեզ, ընդհանուր մի փոքրիկ վլոգ նկարենք։ Եթե նկատեք, տեսնեք, մենք էլ չունենք բազմոց։ Իրականում մեր բազմոցը մեզ լքել է, քանի որ որոշել էի փոխել, դե եթե որոշել ենք, պետք է անենք, ճիշտ է։ Այնպես որ առայժմս բազմոց չունենք, բայց բազմոցը պատվիրած է, սպասում ենք, երբ մեզ կառաքեն մեր բազմոցը։ Այնպես որ հələ որ այս վիճակում ենք մենք գտնվում, բայց դե ոչինչ, նստելու տեղ ունենք, չենք բողոքում։ Այստեղ Արմենին խնդրել եմ, որ ձուկիկը մաքրի։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Բարև ձեզ, ոնց եք։ Տակ, տակ։ Այո, մի հատ կտամ, մեծը չէ երևի։ Վայրկյան։ Մեկ էլ սալֆետկա կպոկես տաս։ Մեկ էլ սալֆետկա պոկեմ տամ։ Ես իր ասիստենտն եմ, բժիշկի ասիստենտն եմ, սես լավ է։ Երկու հատ գցի տեղը։ Սպես։ Երկու հատ պոկի, երկու հատ տվի։ Էդի վեկա քեզ, վեկա քեզ, էդի գնացինի։ Էդի գնաց։ Դա ոչինչ, դրանով ուրիշ բան կանենք։ Դե գիտեք ինչ, մի ձեռքով շատ դժվար է համ նկարել, համ գործ անել, ասիստենտ ընդհանրապես մի գործ է անում, ոչ թե մի քանի գործ, բայց դե ոչինչ։ Հիմա դու իմ հետ համաձայն ես, որ այս ձուկը 3 կիլոյից ավել է։ Չէ։ Մենք ոնց է, ինչ են ասում, կռիվ էինք անում իրար հետ, որոշում ենք այս ձուկը քանի կիլո է։ Այս ցույց տամ, որ էվա, բավականին մեծ ձուկ է։ Բայց պարզվեց, որ 2 կիլո 970 գրամ։ Հենց որ 3 կիլո չկա իրոք։ Առնելուց ասում եմ թարմ է, ասում է հա, այն մյուս ձուկը, մի հատ մյուսն էր ուզում տար ինձի։ Ասի հələ մի հատ խռիկները ցույց տուր, այն իրա ուզած, որ այդ ձուկն էր ուզում տար, խռիկները բացեց, մուգացել էր, ասի չէ, այն մյուսը ցույց տուր, այն մյուսը լավ էր, ասի տեսար, փորձում եմ, սկսավ ծիծաղալ, ուզում էր մի քիչ թարմը ծախեր վրես։ Բա, բա։ Շուտվանից սենց մեծ ձուկ չէինք առել, միշտ կտորներով էինք առնում։ Ահագին վախտա, սենց մեծ ձուկիկ չէինք առել։ Իսկ ոնց ես եփելու։ Դուխովքեն երևի, հմ։ Լիմոնով, թարխունով։ Ամենահեշտ ձևը, որ շատ գործողություն չունես անելու։ Թարխուն, սխտոր, թարխունն ինչ է։ Հա, չորացած իհարկե, հենց է չունեմ։ Թարխուն, սխտոր, կարմիր բիբար, սև բիբար, աղ ու լիմոն։ Լիմոն էլ ունենք այստեղ։ Լիմոն էլ կանենք ու մեր ձուկիկը համով պատրաստ կլինի, ինչու ոչ։ Մեկ էլ խովետ կրիվետկա եմ առել, կրիվետկա էլ կխաշենք լավրովի լիստով, սև հատիկավոր բիբարով։ Սալֆետկա կպոկես, տեսել։ Այո։ Թող։ Այլ, էտա։ Այտենց, ու իրար հետ լավ ժամանակ կանցկացնենք, ինչպես միշտ։ Չէ, Նիկո։ Նիկոն պառկել է, Նիկոն էլ դիվանի չունի։ Բա, Նիկո ջան, տենում ես։ Ամենաշատը սրա համար էի տխրել, որովհետև միշտ դիվանու վրա է պառկած։ Այն պստիկը աջ ու ձախ պառկում է, տենց չենք զգում, ոնց ինքը չի զգում դիվանու պակասը, բայց այս մեծոն, չաղոն, թմբլոն, գմփլոն զգում է։ Այստեղ իմ ափսեներն եմ հանել, չգիտեմ ցույց եմ տվել, թե չէ ձեզ նախորդ վլոգում։ Մեկ վայրկյան լույսերը վառենք, մեզ մոտ անպած է։ Ափսեներն եմ հանել, չեմ իմանում ձեզ եմ ասել, թե չէ, արդեն չեմ հիշում։ Սրանք ուրիշ բանի մեջ էր դրված, Սամվելիկը որոշել էր բալկոնը դասավորել, բալկոնում էի դնում։ Եվ բան էր արել։ Բերել լցել էր սաղ սեղանին, ցալի, ես եկա աշխատանքից, տենամ սաղ ստեղ այլևս շատ ափսե, մափսե, այնտեղ դնում ենք տորթի տուփերը, դրանք էլ էին, մեր խանութը որ փակվեց, ասենք պատարակ դանակներն են, որ միշտ չեմ օգտագործում այստեղ, այս տուփերն էլ սենց։ Մերով տորթ որ սարքում եմ, հիմնականում սրանցով եմ փակում, շատ հարմար է։ Բայց սրանք թազա են, սրանք չեմ օգտագործել։ Այդ տուփերն էլ էին մեզ ինձ տվել, որովհետև գիտեն, որ ես տորթ շատ եմ սիրում թխել։ Բայց շուտվանից չեմ թխել իրականում։ Ինչ լավ մեծացել է, չէ՞, մեր զալը։ Դիվանի որ չկա, մեր զալը լավ մեծ է։ Բա։ Ու ընդհանրապես կատուն ռեակցիա չտա։ Հա՞։ Հեչ, պետքը չի։ Մեր հետաքրքիր են մեր կատուները, հələ մի հատ գրեք իմանամ ձեր կատուներն էլ են դարձել այդքան անտարբեր զկան հանդեպ, որտեւ ես ինչքան կատու եմ ունեցել, ունեցել եմ մեկ, երկու, մի երեք կատու ունեցել եմ ամեն դեպքում, երեք կատուներն էլ երբեք անտարբեր չեն եղել ձկան հանդեպ ու ձկան հոտը առնելուն պես ոգևորվել են։ Սրանք չէ, հեչ պետքները չի։ Էս էլ այն է։ Ու Ֆրանսիայի կատուների ճաշակը ուրիշ է։ Ձուկիկ չեն սիրում։ Այ խորոված սիրում են, խորոված հավի դոշ են սիրում։ Էլ ինչ են սիրում։ Հավի դոշով մի անգամ կյանքում մի անգամ ա մեր մեծ փիսոն սեղանից ուտելիք գողացել, բառից բուն իմաստով գողացել, կոտլետ էի սարքել, ահա, հաջորդն եկավ։ Ուր էիր։ Իրա հեչ պետքն էլ չի։ Ուր ես եթում, Լունա։ Գնաց։ Գնալու։ Հա, կոտլետ էի սարքել, դրել էի սեղանին, զալը սեղանին էինք դրել, փոքրիկ սեղանին, որ հաց ուտեինք, այդ մեծ փիսոն, եկավ թափով մի հատ կոտլետ գողացավ ու փախավ ու կերավ։ Ու այդ մի անգամն ա եղել, որ ինքը սեղանից ինչ որ մի բան գողանա։ Մեկ էլ կանաչ զեյթուն ա սիրում։ Խաղում ա հետը, ոնց որ մկան հետ ոնց են խաղում կատուները, այդ ձև խաղում ա, վերջում ուտում ա։ Հա տենց, թե չէ մնացած ոչ մի բան չեն ուտում, տան ուտելիքից ոչինչ չեն ուտում, իմիջիայլոց։ Այդպես, մանանը գրեց, ասեց արդեն ճանապարհին եմ, գալիս եմ, հիմա մնում ա որոշենք ինչ գույն եմ յոնգներս ներկելու այս անգամ, երևի թե կարմիր, կարմիր եմ ուզում, որ ճիշտն ասեմ։ Ընդհանրապես կարմիր գույնը ես շատ եմ սիրում, Արմենն էլ ա սիրում, որ իմ մատերը կարմիր գույն ա ներկած լինում, չէ՞։ Բորդո։ Կարմիր չէ, բորդո։ Սենց բորդո։ Ասենց բորդո ա սիրում։ Չգիտեմ, բայց սենց բորդո ունեմ, թե չէ։ Ոնց որ ունեմ։ Պարոն Արմենի պատվերով իմ յոնգները կլինեն այս անգամ բորդո։ Դժվար է մաքրվում այս թեփուկները։ Հա։ Դե։ Հա։ Հիմա չի գալիս։ Լավ անում, դες կգա։ Քեզ ասում թեփուկից է։ Պատերին է։ Դա կպած։ Ուր է։ օրինակ ես սրանք գցին վերը, ես չեմ կարող։ Բաց, հեշտ է։ Ոյ, չէ, ոնց է փիտոր է գնում։ Նայեք, Սամոն ու Էլենը գնացել են ֆիլմ դիտելու, ինչ-որ ֆրանսիական ֆիլմ ա նորա դուրս եկել, Էլենն ա տոմսերը գնել։ Սամոնին հրավիրել ա ֆիլմ դիտելու։ Նենց որ նրանք մեզ հետ չեն ցավոք սրտի, ու երևի թե այսօր չի ստացվի, որ Էլենը գա, վաղը ինքը դասի ա, Սամոն գործի ա, նենց որ այսօր մենք առանց Սամո ու Էլեն ենք։ Բա, այ տենց վատ բան ստացվեց։ Սամոյին ասում եմ, կարող ա կինոյից հետո գաք կամ կինոն տեղափոխեք ուրիշ օր եթաք։ Ինչի՞ ասում ա մամա, ես իրար հետ ձուկը սարքենք, վիդեո անենք, ասի չէ, ուղղակի ուզում էի ուտեիք մեր հետ, վիդեո պետք չէր անել, բայց դե չեղավ, չստացվավ, ափսոս իհարկե։ Էլենը ձուկ շատ ա սիրում, ասի երեխային գոնե կգաք ուտի, էն էլ չստացվեց։ Բայց ես չեմ ձեռք դրած, ուզես չուզես դու պիտի դնես հիմա դրան այդ ամանի մեջ, խրիկների հարցը լուծես։ Խրիկները ինձ փիտուր են հիշացնում։ Ախ, բա։ Սենց չէ, մնացել ա մի քիչ։ Բա, վերցրու մեջ փաթեթին, մի քիչ։ Всё։ Ձուկիկից պրծանք։ Դեռ ոչ։ Համարյա պրծանք, համարյա։ Դե մնաց կտրտես։ Դու որ կտրտես, всё, քո գործը պրծնում Հիմա պետք է այս ինարից մի հատ լվաս։ Տախտակը։ Հա, տախտակը կլվա։ Ինչ կոչայք է։ Մերկ, մերկ։ Վախենում եմ, Մերկ սեկո։ Այս մեկը դրել։ Հա, ոնց է լուլան, չէ՞, որ կոչակալի քնում ա։ Այ ձուկիկ, ասում ես, ինչ է արել, ջուր տվեք։ Ստիպված ենք։ Ինչ էինք ուզում։ Ես, բան անեմ։ Գլուխը հանեմ։ Գլուխը, հա, բայց մի քիչ մեծոտ կտրի, էլի ուզում եմ խաշեմ հետո գլուխը։ Ուզում եմ ասեմ միշտ։ Հա, հա։ Je sais pas comment des fils de chenille ou pas. Fil de quoi? De chenille. Էդ ի՞նչ ա։ Ça, tu sais ce que c'est? Ես բանը մոռացա քեզ հարցնեմ, գիտես խանութից ինչ ես ուզում, այդ ինչ էր կոչվում, որ ուզում էիր սարքեիր, հետո արդեն դուրս ենք եկել, Սենց թողեմ, թե կիսեմ։ Չէ, տես թող, տես դու մնաք գլուխը։ Էս այն թղթերը չի, որ ունեինք։ Թող չի, թե լավ։ Թե՞։ Օքեյ, Amazon-ով պետք է գտնես, ուղարկես Amazon-ով։ Հիմա։ Հա, ուղարկի, հետո կոմանդա Amazon-ից։ Հիմա փոշմանա, հիմա էլ ուրիշ բան ես անում։ Հիմա էլ փոշմանա, ուրիշ բան ես անելու։ Ես վարդերն եմ ուզում անես։ Խի։ Այստեղ տարածք բացեմ, որ ձուկը համեմեմ, աղեմ, սրտեղեմ։ Եվ։ Եվ թարխունեմ։ Հա, բայց թարխունում ես։ Հա։ Հեսա։ Пожалуйста։ Ա, չոր։ Չորը որ փշրում ես, դառնում է թարմ։ Йո, մենց ամուշ ունի թարխուն։ Հենց ես որ չի խանգարում, ես չոր լինի։ Չէ, մեծ պոչ ա, չէ՞։ Ես բացեմ մեջտեղից, թե սենց։ Գեղեցիկ։ Молодец։ Չէ, լավն է։ Թարմ է։ Փուշ թողած չի, վախենում էի։ Վախենում էի շատ, բայց լավ է։ Եվ կիտրոն։ Համեմեմ թողեմ, հենց կգամ նոր այդ պարզուկը գտնամ, որ ձուկը արագ ավարում։ Համ էլ կարող եմ մի քիչ ջուր դնեմ, որտեղ մինչև եղունգները սարքենք, քիչ ժամանակ կպահանջի։ Ճիշտ է։ Այո։ Հա, կծել ես, չէ՞։ Հա, մի քիչ։ Այո։ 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 Հա, բա, մի քիչ կծամ։ Ձեռնոցը բուտը չկուտի տեղներս, մի ինչի լավ նստում է։ Ձեռնոցը իմ ձեռքին։ Չէ, լավ։ Ինչ լավ կտորներ է, կտրտած։ Տենասով է տենասով է կտրտել։ Օ, տենաս։ Տենասով է։ Գովա, գովա, դե քեզ գովա։ Հա, չէ, լավ ես կտրեմ, մալադեց։ Էսի չէ, էսի աղբի բար չեմ անում, էսի հետո ես կխաշեմ ու կուտեմ։ Լավ, աղ ենք անում։ Աղը շատ չանեմ, չէ, թե չէ միշտ աղի անում, չգիտես ինչին է ձուկը։ Կասես ստոպ, լավ։ Այսօր աղի ստոպը դու ես անում։ Ինձ որ հարցնես, ստոպ դժվար է։ Ավելի աղի կլինի, հա։ Всё, լավ, շատ չեմ անում։ Ավելավ անալի, հա։ Ուխ, սովոր։ Բարի համը համով է։ Այդ ինքը տենց կծու չի։ Ալյոն, խովետ եմ, հա, արևոր եփեմ։ Չեմ կարող հենց հիմա կամ մի քիչ սպասի, լավ։ Ա, եկան Մարիանային կբացես դուռը։ Այդ ինչ է։ Սխտոր փոշ է։ Պղտեղը, սխտորի պղտեղը։ Չէ, որ լցնում ես, ասա ինչ ես լցնում, որ մարդիկ իմանան։ Մարդիկ գիտեն արդեն։ Այսի հիմա թարխում եմ։ Հələ հոտի քաշի։ Տեսա՞ր։ Նաստայինշի թարխում է։ Գիտեմ ես ինչ ես ասում։ Ասա, մի ամաչի։ Մրենց անի կողքել է անի։ Ճիշտ եմ։ Տանաչում եմ էլի։ Խոմի զուր չի։ Всё, լավ, իսկ խառնենք արդեն կլինի, մնում է լիմոնը կտրեմ քամեմ վրա։ Մյուս երեսը։ Մյուս կողմը։ Չէ, խառնում եմ։ Չէ։ Դուք հավատում։ Մենք հավատում ենք։ Պապարաշան միացել է։ Ինքնանկարող է, բարև ձեզ։ Ուր ա մեր Նելին։ Չենք բերել, բաժել Ես իրա տեղ։ Բաժել եք։ Ինովա եկել, Ինովա։ Լավ, այս մասը կկտրեք, հա։ Վախար։ Էս ձեզ նվեր քո հին շորն ա։ Մտնում ենք տուն, այդ մասը կկտրեք։ Էս ինձ շոր եք նվեր բերել, մալադեց, մալադեց, մալադեց։ Թանգանոցը մերն ա, էլի։ Ինչի թանգանոց։ Դինամիկը։ Կլինի։ Սամոյի համար որ սարքի։ Սամոն տունը չի սիրելիս։ Հա, ոչ, թող։ Հա։ Սամոն։ Ման, այս անգամ չեմ ուզում սենց, ուզում եմ քառակուսիո տանես, սենց նոր քառակուսի։ Հա, s'il te plaît, խնդրում եմ քեզ։ Մեկ էլ Արմենը այս բորդո գույնն ա ուզում որ անես։ Համաձայն ես։ Всё, էդ ենք անում։ Okay, գնացինք։ Գնացինք։ Բայց լավ էլ մնացել է բանը, Շատ լավ է սարքում, լսի։ No, այս մագնիսովը։ Որովհետև մանիկյուրներ կան, որ շուտ են խամրում մագնիսի ժամանակ։ Հա։ Չէ, նույն ձևի մնացել է, ուղղակի անդուր երկարել է։ Արագ է, չէ, երկարում, այ։ Հա։ Չէ, նորմալ է, լսի, вообще Հա։ պիտի փոխվի 3 շաբաթը մեկ։ 3 շաբաթ անցել է։ Сколько ոնց։ Ինն էլ էր այնքան շատ էր երկարել, ես անգամ եկա փոխեցի նորը։ Քո նրա սիրուն գույները, ես ուզում եմ այս գույնը պատվիրել, գիտես, չէ՞։ Հա, իմ մանիկյուրներից եմ բերել նորը։ Հա, սիրուն է շատ։ Բայց որոշեցի կարմիր անեմ։ Չգիտեմ ինչի կարմիր եմ ուզում։ Հաջորդը ես էլ եմ որոշել Հա։ կարմիր անեմ, բորդոյ։ Ահա։ Նոր տարվան արդեն։ Դե երբ է, հիմա ինչ է, նոյեմբերի 15, 16, դեկտեմբեր, հա, չէ, մի ամիսից անցնում է։ Մի հատ էլ է պետք նոր տարվա համար արդեն։ Նոր տարն է կարմիր վիլվետ կանենք։ Գիտես, չէ, տոնածառի խաղալիքներ են վերցրել։ Ու պարզվում է, որ մոդա է այս տարի տոնածառը պետք է լինի կարմիր ու կանաչ գույների մեջ, այսինքն մենակ Վիլյուրի բաները։ Ու վիլյուրի, բայց ես չիմանալով եմ օրել։ Այդ կտորները կա, ես շատ եմ տեսնում հիմա Instagram-ում։ Տեսա՞ր առածս խաղալիքները, սիրուն է, չէ։ Այսօր Օշան էին գնացել, Օշանում նայեցի, չկար, բայց մոտս նենց էս ծռել, նայում շատ հասկացանք, որ ճկուն ձեռքեր ունենք։ Ոնց որ ռեզինից էր ներմատս։ Արմենի բորդոն քսենք։ Լիսան երկու տակ ենք անում, հա։ Չէ, մի տակով շատ է, չէ, բաց լինում։ Չի երևում գույնը։ Ռոզվի ասաց։ Հա, լույսները որ ընկնում է, вообще ռոզվի երևում։ Էսի արդեն իմ եղունգներն է, ժողովուրդ։ Ոնց հասկացանք։ Այո։ Այո, բնական։ Վերջապես եկավ, հասավ ինձ։ Մանրակրկիտ աշխատում։ Լավ եք վարձատրում։ Հա, շատ թանկ եմ վճարում։ Շատ թանկ մատնահարդար է, ի դեպ։ Դա ինձ շատ ձեռք է տալիս։ Հարուստների համար։ Հա։ Ծերացած ձեռքեր ունենք։ Միշտ այդ մատը ելնում ա վերև, ես մեղավոր չեմ։ Առաջին տեղում ասում լինի։ Ասում է, բա ես, բա ես։ Ինձ էլ քսեք։ Ման, ես ինչ սիրուն ես սարքել, օպրես դու, ժողովուրդ, էլի իմ եղունգների գեղեցկությունը մի հատ ստե նայեք, էլի, այ պրոֆեսիոնալ ես, որակով, որ չգաս սարքես, հա, քեզ կերկարի, պինդ ես սարքում, մոլոդեց, օպրի մանուր ես, արմ հլարին այ, քո ուզած գույնն ա, հե, հլարի տես սիրուն ա, եղունգներս, սենց էի ուզում։ Բայց ես սպիտակ էի ասել։ Է, դու ասիր բորդո։ Հա, շատ սիրուն ա, չէ՞։ Շատ։ Մոլոդեց։ Որոշն իմ ուզած գույնն ա։ Всё։ Կարևոր Արմենը ավանդեց։ Շատ ապրես, մանան ջան։ Խնդրեմ։ Ժողովուրդ, եղունգներս ոնց ասեցի, արեցինք, պրծանք, վերջացրեցինք, մանուլս հրաշք ա, ժողովուրդ։ Եթե մոտակայքում եք ապրում, եթե սիրում եք եղունգ սարքել, եթե որակ եք սիրում, ապա նորից Instagram-ի էջը կթողեմ այս հոլովակի ներքևում, օգտվեք, հաստատ չեք փոշմանի, վստահ եղեք։ Բայց մի վատ բան։ Մարիանան գնաց, որովհետև հյուրեր ունեին իրենց տունը, այնպես որ այնտեղ մարդիկ էին գալու, իրան էլ ասել էին, որ անպայման ուզում են տեսնել, Մի խոսքով, Մարիանան մեզ լքեց, ցավոք սրտի, բայց հիմա ձուկիկը արդեն պատրաստվում է, հեսա սենց ցույց տամ երևի կերևա, այն արդեն կամացից կարմրում է։ Այստեղ ես որոշեցի ինձ համար մի հատ ձուկ խաշեմ, ուղղակի ջրի մեջ, հենց թավայի մեջ էլ դրեցի, փոքրիկ ինչ-որ բանի մեջ է ուզում, սա մի քիչ երա շուռ տամ հակառակ կողմը, լավրովի լիստ, սև պղպեղ, մի քիչ էլ էլի թարխուն եմ ավելացրել։ Այստեղ էլ երեխեքի կրիվետկան եմ սարքում։ Կրիվետկեն սարքում ենք էս ձևով, ավելացնում եմ աղ։ Շատ չեմ անում, որտեղ կրիվետկան ինքը իրանով արդեն աղի է, մի քիչ հատիկավոր պղպեղ, այսպես։ Ահա, մեկ էլ լավրովի լիստ։ Ու ուղարկում եմ կրիվետկան մոտավորապես ինչքան, երևի մի 10 րոպե չէ, 5 րոպե, 5 րոպե հենց եղում է անջատում, որտեղ սա արդեն այն ստադիայի կրիվետկա է, որ արդեն կարելի է այդպես ուտել, ինքը եփված է, կարելի է այդպես ասել, բայց այս համեմունքներով բանով շատ համով է լինում, մեկ-մեկ սամիթ էլ եմ անում, բայց առանց սամիթ էլ է համով։ Այս մի տոպրակը կպատրաստեմ, քանի որ մենակ մենք ենք, Սամոն տունը չի նորից, հիմա էլ ընկերների հետ եկավ տուն ու ընկերների հետ գնացին դուրսը հաց ուտելու, այն մի ընկերը Ալժիրից է եկել, ասեց իր համար Ալժիրից զեյթուն է բերել։ Ճիշտ է, ես զեյթուն չեմ սիրում, Սամոն էլ նորմալ այդպես չի սիրում, բայց որ բերի միգուցե վիդեո անեմ միասին փորձենք, կամ ինքը փորձի, ես չեմ սիրում։ Այստեղ երկու հատ կրիվետկա ուղղակի գլուխ։ Ընդհանրապես գլուխը տենց չեն վաճառում։ Բայց դե հա։ Սենց մի անգամից կգցեմ այս ջրի մեջ։ Այ այսպես։ Всё։ Այսպես կգցեմ տապը։ Արագ-արագ լինի ու ինձ թվում է ամեն ինչ պարզ է, հասկանալի է, այնտեղ հատուկ բաներ չկա, որ ես ձեզ ցույց տամ։ Դուք արդեն հասկացաք կրիվետկայի, ոնց է ռակը ոնց են եփում, ռակի նման էս կրիվետկան են եփում, այդ համերը տալիս է։ Ես տես չեմ սիրում, որ ճիշտն ասեմ, ես ձեթի մեջ եմ սիրում պատրաստել։ Եթե կուզենաք ցույց տամ, ինչպես եմ ձեթի մեջ կրիվետկան պատրաստում, սենց խրթխրթան է դառնում, ապա գրեք վիդեոյի ներքևում, տեսնեմ, եթե շատ ցանկացողներ կլինեն, անպայման կպատրաստեմ ձեզ համար, սիրելիներս։ Իսկ ձուկը մի հատ էլ նայեմ։ Արդեն համարյա պատրաստ է, չգիտեմ, գոլոշին նայեք ինչ արեց։ Հեսա գոլոշին գնա, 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 գնա։ Ահա։ Մեկ վայրկյան քաշեմ առաջ ձեզ ցույց տամ ու ասեմ ձեզ ցտեսություն։ Ահա, սա չի երևում։ Հիմա արդեն երևում է։ Մոտավորապես համարյա պատրաստ է։ 5 րոպե էլ մի քիչ էլ զեյթունի ձեթ եմ արել դուխովկա դնելուց առաջ։ Ահա, վերջ։ Դնենք մենք մեր հացիկը ուտենք։ Ճիշտ է, տխրեցի, որ Մարիանան գնաց, բայց դե գիտեմ գնացել է խորոված ուտելու։ Այնպես որ սոված չի գնալու էլի, ոնց որ գնում է լավ տեղ է գնում, լավ ուտելու, լավ խմելու, լավ մարդկանց հետ, այնպես որ ճիշտ է, տխրեցի, որ ճիշտն ասեմ, դե պլանավորել էի միասին նստեինք, հաց ուտեինք, բայց դե ոչինչ, մեկ ուրիշ անգամ։ Այսպես, հեսա իմ ձուկիկն էլ պատրաստ լինի ու մենք հաց ուտենք։ Շնորհակալություն շատ, որ դիտեցիք, հուսով եմ, որ վլոգը լավից վատից հետաքրքիր ստացվեց, ձանձրալի չէր։ Ես այդ արանքում ձուկս շրջեցի ու ականջս խիա կարմր է։ Ես գիտեմ խիա կարմր է, որտեվ մեր խոհանոցում հիմա ահավոր շոգ է, դուխովկան միացրած, պլիտան միացրած ու ես շոգեցի։ Դե ինչ, շատ շնորհակալություն, որ դիտում եք, ձեզ ուղարկում եմ պաչիկ։